Քաղաքաշինության կոմիտեն մոտ ապագայում շինարարական բում է խոստանում։ Կառավարությունը կոմիտեի առաջ զարգացման բարձր նշաձող է սահմանել։ Կոմիտեն ընդունել է մարտահրավերը, պատրաստվում է նոր թափով ու գործիքներով աշխատել։ Ժամանակ չունենք, մեզ հարկավոր է թռիչքային զարգացում, որովհետև ոլորտը բավականին լուրջ մարտահրավերներ ունի եւ ահագին հետ ենք ընկել։ Ինչպես ասում են, գնացքը արդեն գնացել է, վազքով հետևից չենք հասնի։ Կոմիտեն ուշացած գնացքին կհասնի, եթե թռչել կարողանա։ Ժամանակը քիչ է, ոլորտի խնդիրները շատ։ Խոստացածը հասցնելու համար կոմիտեի նախագահ Վահագն Վերմիշյանը ասում է, ամենօրյա քրտնաջան աշխատանք է պետք։ Կոմիտեն նոր ռազմավարություն է մշակել, որով էլ պատրաստվում են հաջողություններ գրանցել։ Խոշոր շինարարությունները այսուհետ ճարտարապետների ու քաղաքաշինության կոմիտեի հստակ դիրքորոշումով են լինելու, ինչը կբացառի այսպես կոչված մեկ մարդու սուբյեկտիվ ճաշակի ազդեցությունը ճարտարապետության վրա։ Աշխատանքներ են տարում ճարտարապետական գործունեության կառնակարգման, տարածական պլանավորման եւ նորմատիվ հաստատքների մշակման, շենք շինությունների սեյսմիկ ռիսկի, պետական եւ համայնքային սեփականություն հանդիսացող կիսակառույցների խնդրի կառնակարգման, կառուցապատման ներդրումային, պետբյուջեի միջոցներով իրականացվող շինարարական ծրագրերի եւ այլ ուղղություններով։ Իսկ ինչպես գնահատել ճարտարապետության շինարարության որակը, սա ոլորտի ամենակարևոր հարցերից է ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում։ Կոմիտեի ղեկավարը երեք հիմնական սկզբունք է նշում՝ գոյություն ունեցող ճարտարապետության հանդեպ վերաբերմունք շրջակա միջավայրին մի վնասիր սկզբունքով, եւ երրորդը սոցիալական համակարգի հանդեպ վերաբերմունքն է։ Ապագա կառույցը չպետք է վատթարացնի շրջակայքում ապրող մարդկանց միջավայրը։ Քաղաքաշինության բնագավառում օրենսդրական օրենսդրության կատարելագործման ուղղությամբ նպատակ ունենալով ձևավորել անհրաժեշտ մասնագիտական շուկայական պահանջարկ, շինարարության որակը բարձրացնել եւ բնակության կյանքի համար անվտանգ պայմաններ ապահովել։ Վերմիշյանը եվրոպական երկրների քաղաքաշինության ձեռբերումներն են ներկայացնում, որտեղ կոդիֆիկացման քաղաքականության են անցել։ Հայաստանը եւս պետք է դրսի լավ օրինակները կիրառի։ Վերմիշյանի կարծիքով մեր երկիրը իրավունք չունի կրկնելու անցյալի ու ուրիշների սխալները։ Քաղաքաշինության ոլորտում պետք է նորագույն տեխնոլոգիաները լինեն։ Հայկ Նավասարդյան, Էպիկենտրոն։